Ողջույն սիրելի ունկնդիրներ, եթերում High Express-ն են։ Այսօր մեր հյուրն է Վիենայում Սֆյուրքի յայտասար դեսպան, Հայաստանում Blue IP-ի ինկերության տվյալագետ Մեղրիկ Այտյանը, ում հետ կխոսենք իր երկար ճանապարհի մասին դեպի հայերենիկ։ Ողջույն Մարգիկ, շնորհակալ եմ Ձերն կարելու համար։ Ես եմ շնորհակալ հրաバリー համար։ Մարգիկ, դուք ծնվել եք ու մեծացել եք, որքան գիտեմ, Սիրիայում։ Այո։ որից հետո տեղափոխվել եք Ավստրիա կրթությունը շարունակելու համար։ Եվ ինչպես հասկանում եմ, հստակ նպատակ եւ պլաններ ունեք ինչպես վերադառնալ Հայաստան։ Դուք երևի թե մեր առաջին հյուրն եք, ով հայերեն դարձության ճանապարհին է, ոչ թե վերջնական եկել է հաստատվել Հայաստանում։ Կխնդրեմ պատմել, թե ինչպես առաջին անգամ որոշեցիք վերադառնալ եւ մնակվել Հայաստանում։ Այո, ծնած մեծած եմ Սուրիա, Հלב, մոդավորաբես 11 նարի առաջ ծնած եմ Ավստրիա, այնտեղ ուսանելու համար։ 2019-ին որոշում գայացուցած եմ վերադառնալու հայրենիք եւ արդեն ըմ գործունեությունս այստեղ զավալելու ուսումս ավարտել եմ երբ որ արդեն սկսա աշխատել ավստրիաում աշխատած եմ Վիեննայի արդկորց նախարարության մեջ աշխատած եմ նաև ցալցուրգի pédagogan համալսարան։ Որոշ ժամանակ անց այս հարցը արդեն գահառաչանա թե ինչպես կարելի է ընել, որ նույն քորձը աշխադիլ եւ նաեւ գողքից ստանալ փարոյական քահանայություն այդ հարցը Տիբադասխաններ այն որոշումն է թե պետք է երթալ եւ նույն կորդունեությունը ցավալել Հայաստանի մեջ։ Մեգրիկ իսկ ինչպես էք պատկերացնում ո՞ն է հայրենադարձությունը։ Ինչպե՞ս եք պատկերացնում հայրենադարձությունը։ Հայրենադարձությունը դարբեր մարդկանց համար դարբեր տեմպ ունի, հա? Եթե անհատես կարող էс որոշում կայացնել, ապա բաղը հայանանց արծվել։ Որովհետեւի ես իմ ընտանիքով պիտի հայանանց արծվեի, դա այսօր որոշել բաղը կորձանցնելու կորձընդաց չէ, այսպես ասած։ Այդ պատճառով իմ բարակայից հայանանց արծցին այսպես գործընթացները երկար, որ պիտի հանցուցալուծվի։ Ես հիմա այդ ճանապարհի վրա եմ, այսինքն մոդավորաբես դարվա, եսն ավե՝ լի մեծ մասը Հայաստանի մեջ Գաբրինգ ընտանիքով, դարվա մնացած մասը Գաբրինգ VNA-ի մեջ, որ որտեւայ այնտեղ Դագավին անավարտ գործեր կան, ուզում եմ մի պահ մտովի վերհիշեք այն պահը, որ որոշեցիք դերապողվել հայաստան ապրել հետաքրքիր է արդյոք կասկածներ շատ ունեիք արժեի չարշի գործընթացը սկսել, որովհետև արդեն գործընթացի համարյա կեսա անց հեկտե ճանապարի արդյոք հիմա ունենք նոր նոր կասկածներ, նորան հանգստություններ։ Հայերեն արցության միտքը իմ մաղութենես եկած ինչ որ քաղափար է։ Այսինքն ես ինչքան իմ մաղությունը հիշեմ, այնքան այդ թեման ղար որ պետք է երթանք եւ հաստատվենք հայրենիք, այնտեղ պետք է ապրենք եւ այլ եւ այլ։ Եթե որ արդեն կայացած մասնակեդեի այդ բահուն արդեն ག་ർձեստ է ավելի պատրաստ դեի հայրենադարձվելու, որովհետեւ ավելի շատ դալիկ ունեի հայրենիքին։ Այս բանն աշխատում է Հայաստանում գաթ հետաքրքիր է լսել ձեր կարծիքը, բորցոգիս եք մես այդ։ Արդյոք հեշտ է Հայաստանում աշխատանք գտնել, ձեր ճանապարհը ինչպես էր, մինչև գտակ այս աշխատանքը եւ արդեն հիմնավոր կարող եք տեղափոխվել Հայաստան։ Երևի ես հիմա զարմացնեմ իմ պատասխանով, որ Հայաստանի մեջ քորց կործ գտնելու գործընթացը իմ կարծիքով շատ ավելի հեշտ է, քան Թուրսը։ Ավստրիա օրինակը եթե դամ, այնտեղ շատ ավելի դժվար է որովհետեւ այնտեղ պետք է անցնես մի քանի ֆիլտրներ է, հա, որբես օդար, օդար երկրացի, որբես ոչ դեղացի։ Այդ ֆիլտրները անցնելեն յետք պետք է դեղա, որից ինչ ինչ որտեղ եւ աշխատ դիսկ։ Դա իհարկե կբարտացնի այդ կորց գտնելու կորց ընդացը։ Հայաստանի մեջ այդ խնդիրը չկա։ Որովհետեւ ես իմ անձնական փորձով հասկացա ձեմ որ բոլորը նույնն են ինչքանալ է շատ դարբերեմ դեղացի չեմ բարձե փաստը այնու ամենայնիվ երրորդ կամ չորրորդ կարքի միգրանթել միգրանթալ չեմ որբեսի իչոր ֆիլտրներ է անցնիմ եւ ապացուցեմ որ այս էլ գрна մնալ այս կորձը այս խնդիրը չկա հայաստանի մեջ դարբեր դեղեր աշխատածեմ աշխատածեմ տեխնո արտինա փերության նախարարության մեջ ի քոր ծրակով որպես մասնակից հրավիրված էի այնտեղ 1 մեկ տարի աշխատած եմ անգեիդ blue ip ծրագրավորման անգերության մեջ հիմագ աշխատիմ որպես դվյալակետ շատ ավելի հեշտ էր իմ ճանապարհըscan իրոք իմ ճանապարհը ավստրիաի մեջ megen համոզված եմ որ այն շրջանում որ մնակվում ես թե այդտեղ թե ավստրիայում հաջողաց տեսնում մեր հայնագիստներին, ովքեր բավական ակտիվ ջանք են գործադրում դուրս գալ Հայաստանից։ Եվ ինձ հետաքրքիր է այդ ամենը տեսնելով, ի՞նչն ինչ է ձեզ ուշ տալիս մինչև վերջ ծեր նպատակին գնալ ու բերմնական վերահաստատվել Հայաստանում։ Տեսեք, շատ բարձ երևույթ է, որ մարդ պիտի ուզի իր սահմաններին դուրս գալ ու աշխարհը փաթաթնել, այսպես ասած։ Ես որ անցած եմ այդ ճանապարով, Ու նման մարդկանց ես իրոք խորթուdam ելել tours եւ տեսնել։ Իվերչո իրենց իրագունքնալ է բացահայտել, չբացահայտվածը։ Որովհետեւ ինչոր չափով համոզված եմ, որ այդ բացահայտումը կարդարել է իդք ինքը պիտի հասկնա արժեքը այն օրերուն, այն բահերուն, որ ինքը գաբրեր Հայաստանի մեջ, իր հայրենիքի մեջ։ Իրենց խնդիրը նյայերի մյուս կողմը, ինչ որ համեմատականի համար ձնելու փան չունենալն է։ Եփոր ունենան турսկան, բացահայտեն турսը եւ դեսնեն թե ինչ ունեն, ինչ էր իրենց ունեցածը։ Հայրենի տարցի ցանկացության պիտի հասնեն։ Գտնամ վստահութիամբ ասել, որ երևի շատ-շատ քիչ պատը ձե, որ ես հանդիպած եմ հայերու սպյուռքի մեջ, ովքեր այս գիտակցություն չեն հասած այն կիդանքության, թե հայաստանի մեջ իրոք իրենք շատ լավ կը բարեին, hangi պայմաններ գային։ Ինչքանալ հիմա շատ իրավացի չթվայ մասը ըսածս։ Ես համոզված եմ, որ հայերենիքի մեջ ապրիլը՝ পিডի լա կիդագից որոշման ինչ որ արդյունք։ Իհարկե ամեն երգիր ունի իր դրագան ու փաստական դետերը, իսկ Հայոանց տարտուցյունը եթե գիտագից որոշման արդյունք է, նա գե նշանագե որ մարթը գուկա էստեղ եւ այդ փածասականները դեսնելով ընթունելով գգետրոննա դրագաններուն վրա։ Իսկ ի՞նչ խորհուրդ կտա կային բոլոր հայունագիցներին, ովքեր այս պահին լսում են ձեզ եւ իրենց մտքի մեջ ունեն նպատակ, պլանավորում են վերադառնալ Հայաստան, բայց դեռ որևէ քայլ չեն ձեռնարկում։ Ինչfor խորհուրդ կտակ poloritim hayranagitsnern, ovker mitkunin Hayastan galu hayranotartsvelu, gisvim im portsov. Shat hstak zrakrazdei, inchpes inchpesi pulere petkey antsni mer hayranotartsutyuna. Aratchi hertin kortsnaganner, aisinken meng aystegh kortsov abahovadzeng. Yev garogh em asel vor Hayastana hanaravorutyuneru yergir e, ayt hanaravorutyuneren oktvelov meng առաջի փուլը արդեն իսկ անցած ենք կորձով ապահոված ենք մեզ երկրորդը արդեն այդ այնտեղի կորձերը ավարտելն է իսկ երրորդը արդեն այդ պահն է որ պիտի վերջնականապես վերադառնանք եւ հաստատինք հայաստանի մեջ խորքի մեջ որպես սփյուռքի հեդասարտ տեսپان իմարակելությունը հետեւյալն է փոխանցել սփյուռքի հայության հայաստանի հնարավորություններում մասին աջակցություն որովհետեւ այսօր մենք ունենք աջակցության մեծ խնդիր մարտի դեր դերակացված չեն ինչ հնարավորություններ կան Հայաստանի մեջ։ Մեր բարձկը այդ մասին փոխանցել է, որպեսի մարտիկ ավելի պատկերացնեն հայրենաթարջության ջանապարը։ Շնորհակալ եմ հետաքրքիր քննարկման համար, Մարգիկ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։